սկսել եմ աշխատել 1981 թվականից մինչև այսօր։ Եղել եմ օդաչու, A320, ինքնաթիռի օդաչու, Boeing 737 ինքնաթիռի օդաչու և Սուխոյ Սուպերջետ 100 ինքնաթիռի օդաչու, 18 տարեկանում, օգոստոսի 18-ին, 1979 թվականի առաջի անգամ թռիչք եմ կատարել, մի 4 օդաթիռի վրա, ինձ համար անսովոր էր իհարկե այդ ամեն ինչը, և նույնիս երևի բարերով չի կարելի այդ զգացողությունը արտահայտել։ Ես սկսել եմ որպես երկրորդ օդաչու օդաթիռի, հետո հրամանատար, հետո հրահանգիչ, հետո օդաչու տեսուչ, դա տարիների ընթացքում է գալի փորձը։ Բարդությունն այն է, որ դու սովորական ռիթմից կյանքի շեղվում ես, ու կարող ես թռնել գիշերը, կարող ես թռնել առավոտ կամ երեկոյան։ Ունին թվականին ևս ունեմ աշխատանքային պարքի շքանշան Սովետականության կողմից, Գորբաչովի կողմից էր տրվել, 91 թվականին անվանական զենքով Շուշիի ազատագրության մարտերին մասնակցելու համար, 94 թվականին հարյուրության մեդալով Հայաստանի համար 001-ը, և 96 թվականին Լեռնային Ղարաբաղի մարտական խաչ առաջի աշճան։ Առաջի համազգեստները այսպեսին էին, հետո Այրաֆլոտի համազգեստները արդեն Սովետական միության անկ էին, և արդեն նորագույն համազգեստները, որոնք հիմա օդաչուները կրում են, և գլխարկները, նույնպես Սովետական միության գլխարկներն են, և հիմա այս